Հը, Ռաֆ, ինչ անենք, ինտելեկտուալ քվեստ անենք, թե վախենալու։ Ինտելեկտուալը ո՞րն ա, որ բացատրես։ Լավ, պարզ ա, ուրեմն վախենալու։ Չէ, չէ, ես նոր բաներ եմ ուզում փորձեմ, ինտելեկտուալ։ Ինտելեկտուալը էս ա, ստացվեց, վсё։ Արա, էսի հələ մուտքն ա, ներս անցի։ Հա, տենց բարդ ա։ Արագ, ժամանակ չունենք։ Եղավ, քարտեզ։ Արա, լավ էլ խելացի ես, մալադեց։ Չէ, չէ, միամիտ եղավ։ Ահա, ահա, ոնց որ, վсё։ Բացեցի՞ր։ Հա, չէ, ես պրոստը նկարում էի, բայց ես հեսա կհա։ Ռաֆ, էս էլ արեցի՞ր։ Չէ, էսի փող չեն վերցնի, չէ, մեզից, էս միամիտ եղավ, էս ես կապ չունեմ, կամերաները նկարում ա, սպասի, ես հեսա գտնեմ։ Էսի վախենալուն ա։ Չէ, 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 չէ։ Առաջ անցի։ Չէ, չէ։ Վсё, անցանք էս սենյակը, բայց ասա իմ շնորհիվ, հիմա հաջորդ քայլը։ Ինչ պետք է ասես։ Ներողություն եմ խնդրում։ Ումից։ Երևան քվեստից։ Դերասանուհուց էլ։ Կներեք։ Վсё, էսի հեշտ էր, բայց։ Էսի քվեստ չէր, էսի ծնունդների համար սենյակ էր։ Ես ասում եմ, խի սենց հեշտ ռուշկեն բաց։ Հա։